ոչինչ ստացել է։ Բարձրացել է երկրաթաշը փակասել, ա եկել են կաններ։ Աշխատավարձը բարձրացել է, նախանը փակել են իրենց համար։ Լավ, ոչիկը, ոչիկները ստացել է։ Մարտի մեքենան ավելի շատ ունեմ։ Ես նա անձնական ձեր չի։ Միաբուն շունը գիտի երկիրը ասել։ Որպես մեծ ձենիկներն ունեն, մինչև հիմա Քոչանյանի համար Փաշինյանի հարկավոր է ինչ որ բան ձեռնարկի, այս չի լինի։ Երեք դուստեր եկել։ Երեք չեմ եղել, շատ վիրավորված եմ եղել, ամբողջ հանացած պայթացել եմ, որ Գասպարը մենակ չի, դրա համար այսօր եկել եմ։ Այսինքն քաղաքին չեմ եկել, ասեմ ձեզ։ Սադերսկիզ նա, մենք հավաքվելու ենք, ավելի շատ ենք լինելու։ Ինչ չեմ կարողանում, մտնեմ, ինչի չեմ կարողանում։ Մտնելու ենք, մի րոպե, մենք մտնելու ենք։ Շկայտիսի բան։ Ոստիկանությունը, եթե ես չեմ կարողանում, այսինքն մենք իրար խփենք։ Ոչ, ոչ, քուրիկ, եթե իրար խփենք, իրար չեմ իջնում, չեմ կարծում, քուրիկ, չեմ հասկանում, ես սա ուզում եմ ամբողջ աշխարհին ցույց տամ, միանշանակ այո, այստեղ կամենք բոլոր օգտեր երեք ներկայ են եղել, կարող եմ ասել, որ երեք ներկայ ունեցել բռնություն։ Մի բան եմ ասեմ, ես Ղարաբաղցիներին շատ հարգում, սիրում եմ, իրանք շատ հայրենասեր լավ մարդիկ են, բայց մարտի 1-ը եղել է Հայաստանի Հանրապետության տարածքում, այսինքն ստեղ Ղարաբաղցիները ինչ են ուզում ասել։ Ինչի՞ մի անգամ Ղարաբաղը, ես իրանք սիրում եմ, հարգում եմ, հասկացեք, հարցը ուրիշ բան, ես իրանք շատ եմ հարգում, իրանք էլ դեմ են, բայց այս ծախված մարդիկ ինչի համար են եկել, որ ինչ ասեն, չէ՞ որ մեր Հայաստանի Հանրապետությունն օրվա եղել, ինչ որ եղել է, ստեղ է եղել, այսինքն իրանք ականատես չեն եղել, իրանք չեն ընտրել Քոչարյանին, իրանք ինչի համար են ստեղ, հիմնականում Ղարաբաղի մեծամասը մեր հայրենակիցներն են եղել։ Շատ ներողություն, մի բան էլ ես ավելացնեմ, ուրեմն մեր Հայաստանի Հանրապետության սահմանադրության մեջ մեծ ծառայություն նախագահ կարող է դառնալ այն անձը, ով 10 տարի, 10 եւ ավելի տարի ապրել է Հայաստանի Հանրապետությունում։ Արդյոք Ռոբերտ Քոչարյանը 10 եւ ավելի տարի ապրել է Հայաստանի Հանրապետությունում, որ ճակետավոր ընտրվել է, իրեն ինչի ընտրվել։ Բռնի ուժով, բռնություններով իրեն կարգել են նախագահ։ Իհարկե, այո, առաջին քիչ առաջ ես քիչ առաջ լրատվամիջոցներին ասի, մարտի 1-ի դժվարներից մեկն էլ ես եմ եղել։ Հոգեբանական ճնշում են իմ դեմ գործադրել։ Ինձ ասում էին, հատու կարևորագույն գործերով քննի չի, ազգային օրենքը չեմ հիշում, որ ցուսմունք ու պարոն վարչապետի դեմ նկատում եմ պարոն Փաշինյանի։ Եթե ուզում ես քո ընտանիքի անդամներին տեսնել, իմ ընտանիքի անդամները եկել էին դատա նախարարություն, ներքին գործերի նախարարություն, անժամանակ նախարարություն էլ դեռ։ Փոքր երեխաս վազեց, որ ասենք, տեսավ հայրն է, ինքը չգիտի ինչ է կատարվում, չթողեցին, արգելեցին, որ գործը, ասեմ այսպես, գործը շպրտում էին դեմը, կարտա արա, այս ձևի, ասում եմ, սա ինչ է, սա այն մարդկանց գործերն են, ովքեր կոպես ծուսմունք չտալով դատված են հիմա, ասում եմ, այսինքն ինչ եք ուզում դրանով ասեք, դու էլ ես դատվելու, ասում եմ, գիտեմ, որ դատվելու եմ, բայց ես չդատվեցի, փառք աստծո չդատվեցի։ Ոգեհոգ մի բան գիտե կարող եմ ասել, իրավական օրենքով։ Ոգեբանական ճնշում է, շատ խիստ է, ոգեբանական ճնշումը ամեն տեղ ամեն մարդու հանդեպ։ Իսկ ես կամ բռնում եմ։